բոլորի անունից ասեցիք եւ եւ պնդում եմ որ ամբողջությամբ պետքա փոխվի ես այդպիսի արձանագրման ականատես չեմ եղել այս քննարկման ընթացքում այսինքն որ ամբողջությամբ պետքա փոխվի պետքա դրվի սեղանին այն առաջարկը կամ առաջարկների փաթեթը որը պետքա ցույց տա թե ինչն ենք ուզում փոխել եւ ինչով եւ հիմնավորվի թե ինչու այդպիսի առաջարկ մենք չենք ստացել մենք շրջանառել ենք մի նախագիծ որի վերաբերյալ ստացել ենք առաջարկել թե հանրային հատվածի ներկայացուցիչներից պետական կառավարման մարմիններից եւ թե հասարակական քաղաքացիական հասարակություն ներկայացնող հասարակական կազմակերպություններից որը կամփոփենք երկու մասունի եւ որոշումներին վերաբերող եւ օրենքին վերաբերող որը կամփոփենք կներկայացնենք քննարկման արդյունքում որոշումներ կկայացնենք հետեւապես այդ կատեգորիկ ձևակերպումները մենք ամենևին հակված չենք ասելու որ այն ինչ որ մենք ունենք դա կատարյալ է եւ այդտեղ որևէ բան պետք չի փոխել ճիշտ հակառակը մենք մշտապես փորձում ենք ձեռքերս փուլսի վրա պահել որպեսզի համարժեքորեն արձագանքենք այն ազդակներին որ ստանում ենք միջավայրից եւ ըստ դրա լավագույնը դարձնենք մեր գնումների համակարգի կարգավորումները նախագծ այսինքն որ պատրաստ կա իսկ այդ նախագծի հետ կապված խորհրդարանից պատգամավորներ եւ այլ առաջարկներ ես թեկուզ ես լուսումների շրջանակում չէ բայց դա դեռ սառնային փուլում է եւ մենք հանրային քննարկման ենք դրել այսինքն ինքը դեռ վերջնական չի ես էստեղ նշեցի թե ինչ ուղղություններով են այդ փոփոխությունները հետեւաբար դեռ պաշտոնապես ազգային ժողովի պատգամավորներից որևէ արձագանք դրա հետ կապված չէ կարող մենք հիմնական ուղղություն պարոն Ես մի քանի ժամ հենց դրանով էլ զբաղված եմ այստեղ։ Լավ կլինի, որ ես հիմա չառանձնացնեմ որևէ մի բան, դրանով չփորձելով ստվեր նետել այն ամբողջ քննարկման վրա, ինչ որ տեղի ա ունեցել այս ժամերի ընթացքում։ Շնորհակալ եմ։ Պարոն Ջանջուղազյան, վարչապետն ասում է, որ մարդկանց կյանքը լավացել է, տնտեսական այսպես առաջընթաց են ունեցել, եւ որպես օրինակ նշում է 50 եվրոյով հռոմ գնալը։ Արդյոք սա կարող ենք համարել մարդկանց կյանքի այսպես տնտեսական առումով բարելավում, որովհետեւ այդ հայտարարությունից հետո մարդիկ սոս ցանցերում սկսեցին գրել մենք համարը ավելի լավ դներ գազ է ժան լիներ սնդամուտերքը գնաճ չլինի դուք ինչպես եք մեկնաբանում ես որպես հայաստանի հանրապետության քաղաքացի եմ կարծում եւ կառավարության տվյալ դեպքում նույնականացված են եւ հետեւաբար որ ասում եք մարտիկ էսպես են ասում մի մասը էսպես է ասում շատ օրինաչափով հենց այդպես էլ դինի չի կարող որևէ իրադարձության որևէ երևույթի վերաբերյալ լինել համատարած մեկ միասնական ընկալում։ Դա շատ օրինաչափ է։ Հիմա արդյոք 50 եվրոյով Եվրոպա գնալը հնարավորություն է թե ոչ։ Եթե այդ է հարցը, միանշանակ հնարավորություն է։ Դա հնարավորություն է արդյոք փոխել նաև ինչ-որ միտեղ աշխարհընկալում ու աշխարհայացքը։ Արժեքային համակարգի վերաբերյալ մտորումներ ունենալ վերցնել այն ինչը որ լավն է, տեսնել այլ ստանդարտներ, որոնցով մարդիկ ապրում են եւ ձգտել դրան թե ոչ, սա հնարավորություն է թե ոչ։ Համոզված եմ հնարավորություն է, շնորհակալություն։ Շնորհակալություն։